Քաշի նվազեցման հարցում կարող է օգտակար լինել նաև մեր հաղորդման գործընկեր Սավիտա Հերբսը իր Ստևիկ բուսական հավելումով։ Վստահ եմ, շատերդ եք լսել մեղրախոտի օգտակար հատկությունների մասին։ Մեր հաղորդման գործընկեր Սավիտա Հերբսը նոր շունչ է տվել այս կարևոր բույսի կիրառությանը, ստեղծելով Ստևիկ բնական հավելումը։ Ստևիայի տերևների հզոր ուժը մեկ պատիճում։ Այն կարգավորում է արյան շաքարն ու խոլեստերինը, պայքարում է ավելորդ քաշի դեմ և հանգստացնում աղեստամոքսային տրակտի բորբոքումները։ Քաղցրակերների համար հատուկ շեշտեմ, որ Ստևիկը նվազեցնում է քաղցրի պահանջն ու դրանով իսկ օգնում չկուտակել ավելորդ կալորիաներ։ Պարզապես խմեք մեկ պատիճ օրական 3 անգամ սնունդ ընդունելիս։ Կարևոր է իմանալ, հակացուցված է ցածր զարկերակային ճնշում ունեցողներին, մինչև 18 տարեկաններին, հղիության և կրծքով կերակրման ժամանակ, ինչպես նաև ալերգիաների դեպքում։ Ստևիկը դեղատներից բաց է թողնվում առանց դեղատոմսի, բայց հիշեք, լավագույն և կայուն արդյունքի հասնելու համար ճիշտ կլինի նախապես խորհրդակցել բժշկի հետ։ Ստևիկ, ուժ, որը գալիս է բնությունից։